նախորդ սերիաներում։ Արա, լուրջ եմ ասում, քրոջս բժշկական օգնությունն է պետք։ Բժիշկ գտնենք։ Ուրիշ մամաները ամեն ինչ անում են։ Ես այդ մամաներից չեմ։ Գնա ապրի երջանիկ։ Էրիկա։ Եթե մի քիչ էլ գարկ սիրահարվեի, դա արդեն մի բան զգում եմ։ Ժամանակին կանգ առա։ Տղա ջան, ես մամայից սիրականի կինն եմ։ Ինչ? Դու էստեղ ինչ ես անում։ Գնամ դուրս կասեմ։ Ես ոչ մի տեղ չեմ գնալու, ում դուրը չի գալի, թող նա էլ գնա։ Խնդրում եմ, ստեղ կռիվ անելու տեղ չի մա։ Ձեռս թողավո։ Մարդուր կարող ա օգնեմ գնաս, մարդուր։ Դու մի խառնվի։ Ես կխառնվեմ այն հարցերին, որը որ Էրիկայի հանգստությանն ա վերաբերվում։ Ու որ քեզ ուրիշ ձևի չեմ պատասխանում, մտ մենակ Էրիկայի խաթրա ջոգի։ Գնացինք։ Ո՞վ էր ես խփնված կնիկը։ Չգիտեմ։ Մամ, ո՞վ էր ես կինը ու ինչեր քո հետ ես տանով խոսում։ Սմբատը կիննա։ Ո՞մ կին ուզում ա լինի։ Ո՞վ ա որ քո հետ ես տանով խոսում։ Ուշադրություն մի դարձրու։ Նրան թվում ա ես եմ Սմբատի սիրուն։ Մամ, էլ բար մի ասա։ Ես հազիվ եմ ինձ զսպում։ Ու ասեմ, որ մորքուրի բռնած գործը ինձ ընդհանրապես դուր չի գալիս։ Ինձ էլ։ Ես կխոսամ այդ Սմբատի հետ։ Ինչ գործ ունես։ Ունեմ։ Թող իրա հարցերը մեծ լուծի, որ իրա կինը իրա տեղն իմանա։ Մորքուր, նստի, խնդրում եմ։ Ես չեմ նստելու։ Մութա։ Ես ոչ միտեղ չեմ գնում։ Մորքուր, խնդրում եմ, դու գալիս ես ու գալիս ես իմ հետ, խնդրում եմ։ Դու ավելի լավ ասա, ինչ գործ ունես այդ Էրիկայի հետ։ Ամոթ։ Դու ամոթ ու թասիպ չունես։ Թող ինձ։ Ես թվում ա, որ այդ տեղից ինձ տարար, ես այդ անամոթին հանգիստ եմ թողնելու, սխալվում ես։ Մորքուր, ախր ամոթ ա, ամոթ։ Հա, ճիշտ ես, շատ ամոթ ա, ահավոր ամոթ ա, քեզ, որ այդ քանից հետո դու էլի դրանց մեջ ես։ Ես ու ես գնամ։ Գնամ ուտելու բան պատրաստ եմ, մենք սոված ա։ Դու նստի, ես կպատրաստեմ։ Ոնց։ Ինչ ես զարմանում։ Բա ոնց չզարմանամ, դու պատրաստել գիտես։ Հանուն քեզ, հա։ Ես նորից եմ սովորում ապրել։ Հանուն քեզ, հանուն մեր երեխայի, հանուն մեր ընտանիքի։ Հանուն քեզ, ես էլ եմ սովորում նորից ապրել։ Ու հանում եմ բաներ, որ երբեք չեմ արել։ Այն մի քիչ էլ խոսես, սոված կմնաս։ Գամ օգնեմ։ Չէ։ Լավ։ Ինձ քեզ ժամ ժամանակ տուր։ Լավ։ Ալո։ Պատվեր կընդունեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Հո վրա խոսակցություն չի կա։ Չէ, արի գնանք խոհանից։ Խնես։ Լավ էլ հարմարվել ես այստեղ։ Չո՞վ ես ազեր մտնում։ Ցույց կտամ քեզ մեր ֆորիոն։ Ինչ ա եղել։ Նենց նեղված եմ, չես պատկերացնի։ Ես էլ հասկացա։ Գնացել էի Վահին տեսնելու։ Զանգեց, համոզեց, որ հանդիպենք։ Գնացի սրճարան ու ինքը չկա։ Այսինքն չկա։ Տենց չկա, չեկավ։ Հազար անգամ զանգել եմ, անգամ նամակ եմ գրել, չի պատասխանել։ Կարող է բան ա եղել։ Հա, բայց ի՞նչ։ Հազար մի բան կարա լինի։ Դե, մի վախացրու էլի, առանց դա լավ չեմ։ Մի հատ էլ զանգի։ Որ պատասխանելու լիներ ձյաննա, արդեն կպատասխաներ։ Նամակս էր դեռ չկարդացել։ Արի մինով զանգենք, մեկ այմ համարը չունի։ Զանգի, զանգի, ես կվերցնի թե չէ։ Համարն ասա։
Արամին էլ էստեղ է խառնել իրար։ Սուրճը ծառած խմի։ Չնուշիկ ջան, ուտես քանի մարդ է խառնել իրար այդ գինը։ Լավ, էսպես ինչքան, ինչքան։ Այն գլխից դա սիրելա, ուշադրության կենտրոնում լինել։ Հիմա էլ էս ձևով է վարվում։ Որդ, մի փոքր հանգստացի, ինչ կլինի։ Սիա, ուզում եմ քեզ մի բան ասեմ, բայց չգիտեմ կուրախանաս թե չէ։ Ինչ, Նուշիկ ջան, ինչ ունես ինձ ասելու։ Ինձ թվում է, Մաշոկն Ավոն հանդիպում են։ Ինչ ես ասում։ Հա, այն օրը ուժամ էր Ավոն Մաշոկին բերեց տուն։ Հա, երևի օֆիսում մի ամիտ հանդիպել են, դե իմ տղեն էլ տղամարդավարի ճանապարհել է տուն։ Այդ ժամին օֆիսում ինչ էին անում։ Բա Եթե տանց բան լինի, Վարդ ջան, ես մենակ ուրախ կլինեմ։ Սուրճը սառեց, Նուշիկ ջան, խմի։ Ուզում ես դժաս? Անպայման։ Դե ուրեմն դու ամենը ճիշտ մարդուն ես դիմել։ Ես գիտեմ, դրա համար էլ ասում եմ։ Դե մտածի ստեղից հետո օրենք գնալու։ Ես կմտածեմ, բայց ամեն ինչ անենք, որ դու էլ մտածես, թե ոնց անես, որ Դիանանել գա, հա։ Տենց հավանում ես քրոջս։ Ա, շատ։ Ինչ ես գտել իրա մեջ։ Այն ինչ որ գտել եմ, դու հաստատ չես հասկանա։ Իրա մեջ կյանք չկա, ինքը ոնց որ տատիկ լինի, սաղորը գործից գատում, քնի։ Նենցա, որ ես տատիներին շատ եմ սիրում։ Դու գիտես, ես նենցա ուզում եմ մենք լավ հարաբերություններ ունենանք ու չեմ ուզում փչացնեմ մեր հարաբերությունները։ Ես էլ։ Դուրս գամ հագնվեմ, մի բան ուտենք։ Դուրս արի։ Լավ։ Իսուր գնաց։ Հագնվի գատ, ացոտեմ։ Ես էլ եմ գնում, գալիս ես։ Հավանանում եմ ինչ հա։ Դե դավայ։ Մորքուր, ախր դու սենց չէ, ինչ ես սենց չարացել։ Ախր քեզ չի հետաքրքրում, ես ինչի եի հիվանդանոցում, ինչ եի անում հիվանդանոցում։ Վերջապես Էրիկան քո հարսն աղել, քո տղայի սիրած աղջիկ ախր։ Արմանիցս հետո ինձ ոչ ոք չի հետաքրքրում, ես թքած ունեմ բոլորի վրա։ Մորքուր, Էրիկան ջահել աղջիկ է, այս ամեն ինչի մեջ, ոնց դու ես տանջվում, նենց էլ ինքն է տանջվում։ Քո մեղքը չի գալիս։ Ինչի համար։ Մենակ հենց նրա համար, որ հենց հիմա հիվանդանոցում պարկացա, բոքսում պարկացա ու վիրահատել են։ Չէ, իմ մեղքը չի գալիս։ Երեխաները ուղղակի պատասխան են տալի իրան ծնողների սխալների համար։ Սմբատի սխալի համար Հարմանս պատասխան տվեց։ Իր լիրբ մորքուրի համար թող ինքը պատասխան տա։ Այդքան բան կյանքն է։ Մորքուր, դու շատ սխալ ես, շատ։ Սիրտը չարությամբ մի լցրու։ Պետք էս լավ բանի չի բերի։ Ինձնից ամեն ինչ խլել են։ Իմ երեխուն, իմ ամուսնուն, իմ ընտանիքը։ Ես չգիտեմ ուղղակի ինչի համար եմ ապրում։ Ախր հասկանում եմ դժվարա, Մորքուր, բայց դու մենակ չես։ Ես քեզ հազար անգամ ասել եմ, ինձ ընդունի որպես տղա, ու ես քո կողքին կանգնացեմ ամեն ինչով, ամեն վարքյան։ Մորքուր, կողքդ կանգնացեմ, ինչ ես ուզում։ Քեզ ինչ ա թվում, ինձ ինչ ա պետք։ Ինչ որ պետքա դու ասա։ Ինձ ուրիշ բան ա պետք։ Իմ ընտանիքն ա պետք, իմ ամուսինը։ Մորքուր, կյանքա, տենց էլ է լինում, ինչ գնումը պիտի բաց թողնես, եթե որոշել է գնա, թող գնա, ինչը գնալու է պիտի գնա, մի է ժնացրու քեզ, ինչ ես ընկել այդ կնոջ հետևից, ինչ ատալու է քեզ։ Այն որ հանգիստ չի լինելու, եթե ես կորցրել եմ իմ հանգիստը, ուրեմն ինքն է չպիտի վայելի իր կյանքը, ու միշտ հիշի, որ ինքը գող է, գողացել է իմ ամուսնուն, իմ ընտանիքը, իմ ամեն ինչը։ Մորքուր, խնդրում եմ, մի նեղվի։ Ախր երբ որ դու նեղվում ես, ես էլ եմ նեղվում, խնդրում եմ։ Դժվար Ավո ջան, շատ ծանր է ինձ համար, ես երկար տարիներ Սմբատի հետ ապրել եմ, ես կյանքս նվիրել եմ մի մարդու, ով սենց հեշտությամբ ինձ թողեց վշտի մեջ ու փախավեց սիրուհու մոտ։ Ես գժվում եմ ես մենակությունից, վիրավորանքից, ես ցավից, գիտես նենց տպավորություն ա, որ մեջս կրակ են դրել,
ու այդ գրակը անընդհատ վառվում է, ես ներսից այրվում եմ։ Ես դա երբեք չեմ կարող կուլ տալ։ Անհնար է։ Մորքուր, աշխարհում միլիոնավոր մարդիկ ասում են այդ ճանապարհով, որով դու ես հիմա անցնում։ Դժվար է, բայց մի բան պիտի անես, դու մի բանով քեզ պիտի զբաղեցնես, մի բանով պիտի զբաղվես։ Նենց հեշտ է ասելը, շատ հեշտ է։ Հա, ասելը հեշտ է, բայց դու պիտի սկսես ապրել, կյանքդ փոխվել է։ Լավ է, վատ է սա, մորքուր։ Հա, վատ է շատ, հասկանում եմ, բայց եթե ուզենաս վատի մեջ լավը կգտնես, մորքուր, մի բան գտի զբաղեցրու քեզ, որ չգժվես։ Ես արդեն գժվում եմ, ես մտնում եմ տուն, այդ հիշողությունները ուժեղ անձրևի նման գլխիս են թափվում։ Ես ուշքի եմ գալի, նայում եմ ինձ, նայում եմ ավերված կյանքիս ու գժվում եմ, հասկանում ես։ Արի, ես քեզ ուղարկեմ Եվրոպա, մորքուր, Ամերիկա, չգիտեմ ուր ես ուզում գնաս, հյուրանոցը վերցնեմ, գումարը տամ, մորքուր, գնա միջավայրդ փոխի, գնա կյանքդ փոխի, խնդրում եմ, գնա ծրվի։ Չէ, խնդրում եմ։ Ոչ, ես արդեն գտել եմ իմ զբաղմունքը, ու ասեմ, շատ հետաքրքիր զբաղմունք է։ Մեր տուն եմ քեզ տանում։ Չէ, ես ձեր տանը լավ չեմ զգում ինձ, ավելի լավ է տարեն ձեր հին տուն։ Կտանեմ, բայց մենակ մի մնա, մամային ասեմ թող գա մոտդ։ Չեմ ուզում, մի զանգի։ Կուզես ես գամ։ Դու ավելի լավ խոսք տուր ինձ, որ այնտեղ չես գնա ու դրան չես հանդիպի։ Մորքուր, լավ էլի։ Դու այդ կանես ինձ համար, ասա որ կանես, ավո չես լսում ինձ։ Անիմաստ է ստեղ լինել։ Արի գնանք։ Դու ուր ես գնում։ Ես տուն։ Դե արի գնանք, միտե հաց ուտենք, հացը չես կերել, չէ՞։ Ու ախորժակ էլ չունեմ հաց ուտելու։ Դե հա, հասկանում եմ, բայց դե պետք է։ Լավ, մոտենամ Էրիկայի մոլակրոջը։ Գնայս, դրսում քեզ եմ սպասում։ Ջան, մենք դուրս ենք գալիս։ Ճիշտ է կանում, այստեղ անիմաստ է մնալը։ Այն էլ գնաց։ Հա, գնաց։ Բա դուք մնում եք։ Հա, մենք մի քիչ էլ կմնանք։ Դե լավ, ես գնամ, մի քիչ ուշոտ կգամ։ Չէ, անիմաստ է։ Դու ավելի լավ գնա, վաղը երբ որ կտեղափոխեն Էրիկային պալատ, կզանգեմ, կգաս։ Լավ, բա ես էլ կզանգեմ։ Գնացի, տեսցեմ։ Մորքուի հեռախոսը հլա հաճատաց, հա։ Հա։ Հեռախոսս, Լիդիա։ Ավելի քան 40 փաստաբան եւ աջակցող անձնակազմ, ավելի քան 100 տարվա իրավաբաների միասնական փորձառություն, բացառապես ավտոպատահարների եւ վնասվածքների գործերով։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ God created woman, and to give her power, Brand Surgical Institute, we love to make you shine. Կալիֆոռնիա Dental-ը տարբերվում է մաչելի գներով, ֆինանսավորման ճկուն համակարգով, ամենավերջին տեխնոլոգիաներով։ Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր և վստահեք նրանց ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հմայիչ և լայն ժպիտը կդառնա ձեր կյանքի անբաժան ուղեկիցը։ Սմբատ։ Գնա, ես որ պատրաստ լինի, կկանչեմ, գնա։ Բայց դու ոչ մի բան չես պատրաստում։ Ահա, եպվեց։ Պատվիրել ես։ Անենց եմ պատրաստել, մենակ ուտես։ Հավեց ձեզ, համսեն ձեր պատվերը։ Շտրապանը։ Հանդյոնց։ Խնդրեմ։ Hof and Alex? Հա, տնական ուտելիքները։ Ես ինչ, համով հոտ է գալիս։ Ասում եմ, չէ, լավ եմ պատրաստում։ Շատ, հոտը խոստումնալից է, Սմբա, մենք սոված ենք շատ։ Այն, ում է սպասում։ Գնանք ուտենք։ Հաստատ բան է Արի, դու վատը մի մտածի, կարող է հեռախոսը մոռացել է, կամ անջատվել է։
Եթե հեռախոսը մոռացել է կամ ասենք թե անջատվել է, այդ մեր հանդիպման հետ ի՞նչ կապ ունի։ Չեմ հասկանում, ախր ինքնա չէ իմ հետ պայմանավորվել։ Վահինա։ Վահե։ Ես քեզ էլ ճամաչում եմ։ Ճիշտ ես անում։ Եթե հիմա նենց բան չասես, որ հարգելի կարա լինի, դու ինձ խոսք եմ տալիս, էլ երբեք չես տեսնի։ Կներես, քրոջս են վիրահատել։ Ինչ։ Երբ։ Ճանապարհին էի գալիս, էի զանգեցին, այնքան խառնված եմ գնացել հիվանդանոց, լրիվ մոռացել էի։ Հուսով եմ, լուրջ բան չի եղել։ Եղել է։ Հիմա ո՞նց է։ Բոքսում է, դեռ չեմ տեսել։ Հիմա որտեղ ես։ Հիվանդանոցում։ Պարզեմ։ Ասա, որ չես նեղանում ինձանից։ Չէ, չեմ նեղանում։ Ինչ-որ բան պետք է։ Ոչ մի բան։ Եթե կարող եմ ինչ-որ մի բանով օգնել, կասես, լավ։ Կասեմ։ Նայ, եթե չասես, կնեղանամ։ Մամ։ Հա, ո՞վ ջան։ Մամ, տանն ես։ Հա, տանն եմ։ Ինչ ա եղել։ Ես հենց նոր մորքուրին իջացրեցի։ Տաննա։ Մեր հին տաննա։ Հա, ո՞վ ջան, առավոտից իրեն ենք փնտրում։ Մամ, ես քեզ ուղակի խնդրում եմ, աչքդ վրա պահի։ Այս անգամ ինչ ա արել։ Լավ բաներ չի անում, առավոտից Էրիկայի մորաքրոշն ա հետևում։ Որինչ։ Ես էլ եմ ասում, որինչ։ Լավ, ո՞վ ջան, ինչ ասեմ։ Ես կգնամ այնտեղ։ Մամ, լավ կանես համոզես մեր տուն բերես։ Այդ ցավը տանեմ, ինձ լսում ա որ բերեմ մեր տուն, ավո ջան։ Չի գալիս մեր տուն։ Մամ, եթե պետք ա, ուժով բեր։ Ես ուղղակի չուզեցի հետը կոպիտ խոսեմ։ Ամոթ ա։ Հեսա կգնամ հետևից։ Լավ, մամ, լուծի ես հարցը, ուչ թողնես, էլ մեր տնից գնա։ Ֆայ, գրողը իրան տանի, ախր լսում ա որ, չի լսում, չի սթրվում, չի մնում էստեղ։ Եթե չկա ինձ ասա, մամ։ Ես մարդ կդնեմ կհետևի, ամեն քայլը թող ասի։ Լավ տղես։ Հոսալու բան ունեի։ Ես էլ քո հետ հոսալու բան։ Լասը դունամ ինչ ենք պատվիրում։ Դե թող մենյուն բերեն, մի բան կպատվիրենք։ Օքեյ։ Լսիլ էդ գիժը ավոյի մորքուրն էր, հա։ Չգիտեմ։ Իսկ ինչի ա ինձ թվում, որ դու ավելի շատ բան գիտես, քան ասում ես։ Ես չեմ ճանաչում ավոյի մորքուրին։ Բայց լավ էլ գիլդի մեր սարքել։ Հալատը ու այդ քեզ ուրախացնում է։ Բոլորովին։ Ես դաժե վատ եղա։ Զուտ ուզում էի հասկանա ինչ ա կատարվում։ Ես էլ չգիտեմ ինչ ա կատարվում։ Իսկ ինձ թվում ա որ գիտես։ Լսի, դու ինձտեղ ինչի ես բերել, որ հարցնես ով էր այդ խելագարկինը ու ինչ էր կատարվում ընդեղ, ու այդ ամեն ինչը քեզ հաճույք ա պատճառում։ Ու մի բան էլ կասեմ քեզ։ Քեզ ինչ ա թվում, որ Էրիկան ու Ավոն իրար հետ չլինեն, ինքը քո վրա նայելու է։ Ինչի՞ չէ որ։ Հույս չունենաս։ Որ շատ ուզենամ կլինի, վստահ եղա։ Դու ինքդ էլ շատ լավ գիտես, որ չի ստացվի։ Էրիկան այդ տեսակը չի, հեռու մնա իրանից։ Դու տենց լավ ընկերուհի ես, թե ուղղակի ինձ ես խանդում։ Քեզ։ Քեզ ինչի պիտի խանդեմ։ Ես իմ։ Վասիլը։ Նարինե։ Նարինե։
Էրիկայի մոտ եք եկել, չէ՞։ Հա, բայց ո՞նա վերևում է։ Նոր դուրս եկան։ Համ դու հասեն հաստատ ճիշտ գիտես։ Հա, Ալինան ինձ ասել է տանտերը։ Իմաստուն իրան ասել է։ Հա, դե պիտի ասեմ, եթե չասեմ, իմ քուրը ինձ չի ների կյանքում։ Ամեն մայրը պիտի իմանա երեխո մասին, թե չէ։ Եթե ծնբատը տան եղավ, ես իր հետ խոսալու բան ունեմ։ Դու գործ ունես, հա, մի խառնվի։ Ոչ, չխառնվեմ։ Երեխո տեղը դրա չեմ հասկանում։ Ինձ դուր չի գալիս, որ դրա կնիկը կարա իմ մոր հետ վատ խոսա։ Դե հիմա այդ քինը մտածում է, որ ես եմ ամուսնու սիրուհին։ Մի ասա էլի, մամ, նեղվում եմ։ Ես մոր քուրի արածը չեմ կարող հասկանալ։ Ինչի՞ հենց ամուսնացած տղամարդ, ինչի՞ հենց սամբատը։ Տղա ջան, սրտին երբեք չես կարող հրամայել։ Ալինան 20 տարի պայքարել է այդ սիրո համար։ Ինչ անեմ։ Հասկանում եմ, բայց չեմ կարող ընդունել։ Նենց էլ չի, որ իմ սրտով ավահե ջան, բայց դե մենք իրավունք չունենք քննադատելու։ Ոնց որ թե արդեն հասնում են, գիտես։ Ես քեզ գործից շատ գցեցի, չէ՞։ Ավելովա գնամ, որ հետո որ այդ խոսակցություն չկա։ Երեկոյան կհանդիպենք։ Անպայման։ Կուզես քեզ մեր օֆիսը ցույց տամ։ Մեծ սիրով։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես էլ մեր անջելներն են, իրենք հոգին տանում մեր հաճախորդների մասին։ Ես ուր ես գնում։ Մեն ուր պետք ա գնամ։ Գնում եմ Անահիտին բերեմ։ Ուրեմն համաձայն ես մեր տուն գալ։ Չէ, չի համաձայնել, բայց ուժովա, զորովա պետքա բերեմ։ Լսի, մենակ իմանաս ինչա արել։ Չէ, քրոջդ լուրջ օգնություն ա պետք։ Գիտեմ։ Չէ, ասում եմ, պետք չի ականջի հետև գցել, նրան լուրջ խնամք ա պետք։ Լուրջ պետքա զբաղվել այդ գործով։ Քրոջը տան, ես կգժվեմ։ Դու տանը մնա, ես քրոջդ կբերեմ։ Բայց չի գա։ Կգա։ Դե քեզ տեսնեմ, Արամ ջան։ Սենց բան կլինի, սենց բան կլինի, բոլորս Անահիտա ցավ ենք կպել։ Աղջիկ դուրս եկար։ Ինչի՞։ Չուզեցին ինձնից մի բանով տարբերվել։ Ինձ լավ վախեցրեցիր։ Կներես։ Ինչով չլավանաս չեմ կարող ներել։ Արդեն լավացել եմ։ Ինչի՞ ես տենց նայում։ Չեմ ուզում հայացքս քեզանից կտրել։ Ավա։ Դու հանգստացի ես դրսում եմ։ Իմանա։ Գնա տուն։ Ոչ մի տեղ չեմ մնալու, Էրիկա, մինչև դու դուրս չգրվես։ Իմ այս հանգիստ չեմ լինի։ Դրանով էլ ենք նման։ Ես էլ հանգիստ չեմ լինի, որ քեզ էստեղ տողնեմ ու գնամ։ Բայց… Նենց որ էլ ոչինչ մի ասա։ Ավո… Որ մտածում եմ կարող էի քեզ կորցնել։ Thank you.
գործ ունեմ ու չեմ պատրաստվում մնալ այստեղ լսելու դու ո՞նց ես փորձում ներխուժել ընկերուս կյանք ու այն դեպքում երբ որ ինքը այդ ամենը չի ուզում բայց ի՞նչու ներխուժում ես հարցում եմ քեզ ի՞նչ ա թվում ես այդքան միամիտ եմ չէ գիտես ի՞նչ իրանք սիրում են իրար ես դու ինձ Սմբատ դուրն է։ Ես կբաց։ Էլի բան ես պատվիրե։ Չէ։ Մեգի։ Ալինան տաննա։ Մեգի։ Վահե, ինչ է հեռախոսը տանջատած։ Ինչ է եղել։ Եկել եմ Ալինայի հետևից։ Ինչի՞։ Ինչի՞ ես եկել իմ հետևից։ Ինչ է եղել։